Նախագծի հովանավոր Lido Palms Resort and Spa։ Lido Palms Resort and Spa առողջարան։ Հանքային տաք բուժիչ ջրով բացօթյա եւ փակ լողավազաններ, ջկուզի, մերսման հատուկ սենյակ, սպա եւ անվճար կայանատեղի։ Հանքային տաք ջրով լոգանքները առողջարար են ոսկրերի ցավի, աղային կուտակումների, նյարդային խնդիրների եւ շատ այլ հիվանդությունների դեպքում։ Առողջարանը ունի 10 առանձին սենյակներ, ապահովված բարձրորակ հանգստի համար անհրաժեշտ ամեն ինչով, ներառյալ լոգարան, խոհանոց եւ գրիլ։ Շատ մոտ է խաղատներին։ Գտնվում է Desert Hot Springs-ում Palm Springs-ի հարևանությամբ։ Զանգահարեք, ամրագրեք ձեր սենյակը 760 329 60 33 հեռախոսահամարով։ Հրաշալի եւ բուժիչ հանգիստը ձեզ է սպասում։ Օրերից մի օր գինովցած օձը շուռ տալով նայեց իր պոչին եւ ասեց. «Դու վերջն ես»։ Բարի երեկո, սիրելի հեռուստադիտողներ, AMJ հեռուստաընկերության եթերում իր աշխատանքն է սկսում Armenian Evening հաղորդաշարը։ Երեկոյան 22:35 շաբթի, կրկին մենք միասին ենք, կրկին հրաշալի հյուր ենք ունենալու այսօր, խոսելու ենք, զրուցելու ենք, երգելու ենք, ինչու ոչ նաև պարելու։ Մի խոսքով, լավ տրամադրությունը, լավ հայկական երեկոն AMJ հեռուստաընկերության ուղիղ եթերում ապահովված է։ Իսկ դա նշանակում է, որ դուք այս պահին դիտում եք մեզ, իսկ մենք ոնց որ ասած սկսում ենք։ Սիրելի հեռուստադիտողներ, այս պահին սիրով ուզում եմ ներկայացնել մեր նախագծի գործընկերոջը եւ շնորհակալություն հայտնել աջակցության համար։ Armenian Evening նախագծի հովանավորն է Lido Palm Resort and Spa հյուրանոցային համալիրը։ Հյուրանոցային համալիր, որը առողջարան է։ Այստեղ կան լողավազաններ տաք հանքային ջրով, հանքային ջրերով, կան շատ հարմարավետ համարներ, մի խոսքով բոլոր հարմարությունները լիարժեք հանգիստը վայելելու համար, այնպես որ եթե կան հանգստյան օրեր, ի դեպ հանգստյան օրեր են մոտենում, դրա համար կարող եք իհարկե զանգահարել, նախապես պատվիրել, ամրագրել ձեր տեղերը եւ գնալ հանգստանալ։ Lido Palm Resort and Spa հյուրանոցային համալիր, հեռախոսահամարն է 760 329 60 33։ Շատ արագ ընթերցեմ այսօրվա ընդգրկված նորությունները եւ այնուհետեւ սիրով ներկայացնեմ մեր այսօրվա հյուրին։ Միացյալ Նահանգների դպրոցներում մեկնարկում է փորձնական ծրագիր, որի շրջանակում ռոբոտները կդառնան ուսուցիչների օգնականներ։ Իհարկե, գիտեք, վատ գաղափար չէ։ Ուղղակի հայկական դպրոցներում դժվար թե այս ծրագիրը ունենա հաջողություն, որովհետև մերոնք այնպես կանեն, որ ռոբոտի գործից կհանեն։ Ճապոնիան ընդլայնում է երկաթուղային ծառայությունները եւ արագընթաց գնացքներում ներդնում է մասնավոր սենյակներ։ Դե, հաշվի առնելով, որ գնացքները արագընթաց են, ապա այդ մասնավոր սենյակներում ամեն ինչ արագի մեջ է արվելու։ Սիրելի հեռուստադիտողներ, մենք կվերադառնանք ընդամենը մի քանի վայրկյանից եւ սիրով կներկայացնեմ մեր այսօրվա հյուրին։ Եվ այսպես այսօր Armenian Evening նախագծի հյուրն է տաղանդավոր երգիչ Պետրոս Պետրոսյանը։ Պետրոս ջան, բարի երեկո։ Բարև ձեզ, Արմեն ջան։ Շատ ուրախ եմ տեսնելու մեր տաղավարում, շնորհակալ եմ հրավերքս չմերժելու համար, կարծում եմ հետաքրքիր իհարկե երեկո կունենանք։ Շնորհակալ եմ քեզ հրավերքի համար, ուրախ եմ շատ, որ գտնվում եմ այստեղ քո մոտ հյուր։ Շնորհակալ եմ։ Պետրոս ջան, իհարկե կխոսենք, կզրուցենք, կխոսենք ստեղծագործական ուղու մասին, բայց առաջին հարցը, որ պարտադիր մեր հյուրերին տալիս եմ, ով է եղել այն մարդը կամ մարդիկ, գուցե ծնողները, չգիտեմ, ով գտավ այդ տաղանդը քեզ մեջ եւ ասեց այս երեխան երգելու է։ Ինչու նաև քո դեպքում, դե ծնունդով գյումրեցի, իհարկե մեր հրաշալ ջեր ողջուները մեր բոլոր գյումրեցիներին, ավելի շատ երևի, չնայած հումորը տեղին է չի հարցը, երևի ավելի շատ պետք է հումոր լիներ, բայց այնուամենայնիվ ով էր այն մարդը կամ մարդիկ, ով ասեց այս երեխան երգելու է։ Մեր դուդուկահար Գագիկ Մալխասյանն է նկատել, երգել եմ դրանից առաջ, բայց պատճառ եղել է ինքը, որ լսել է ինձ։ Դա որ քանի տարեկան եք։ 7-8 տարեկան։ 7-8 տարեկան, ահա։ Լսել է ու ասել է, որ դու պիտի գաս երաժշտական։ Մոտ իմ երաժշտականում սովորես, որովհետև ես որ քեզ լսում եմ, դու իրավունք չունես չերգելու, դու իրավունք չունես չշարունակելու։ Բայց դե փոքրուց երգել եմ, սիրել եմ, ու Մալխասյան Գագիկն է եղել։ Բայց մի խոսքով ինքը եղավ, որ դու Ինքն է եղել, այո, հետո գնացել եմ իր մոտ երաժշտական դպրոցում, սովորել եմ, երգել եմ այնտեղ, հետո մի տարի դուդուկի եմ գնացել Մալխասյան Օ, մի տարի դուդուկ։ Հետո աչքերս փակ էի նվագում դուդուկը։ Նոտաներին չէի նայում, ասաց, դու դուդուկ նվագող չես դառնա, դու գնա քու երգդ երգե։ Ողջույններս Մալխասյանից, շատ սիրում եմ իրեն։ Բայց հետաքրքիր է, այսինքն դուդուկը փակ աչքերով, բայց դուդուկը դե նոտաներով պիտի սովորեի։ Հա, դու Հենց չես գալիս էր, որ Իսկ պիտի ինչի՞ էր աչքերդ նվագեի, փակում, տենց էի ուզում, ես վայելում էի դուդուկ նվագելը, չէի ուզում նոտաներով նվագել։ Շատ լավ, հետաքրքիր է։ Ամենայն դեպս դուդուկը բաց թողեցիր եւ անցար այնուամենայնիվ երգի։ Երգել եմ, այո, փոքրուց եմ երգել ու ժողովրդական Հա, այ ժողովրդական, այսինքն հենց ի սկզբանե ժողովրդական Այո, երգերն է։ ժողովրդական, ազգային, կոլորիտային մեր Գյումրվա երգերը, այո, դրանով եմ մենակ զբաղվել, առիթ եմ ունեցել տարբեր տեղեր երգելու փոքր հասակից, հետո տարիների ընթացքում արդեն մասնակցեցի նախագծի, նախագծով Այո, հայտնություն նախագծի միջև ստացա։ անցնենք, բայց ինքը փաստորեն միջև նախագիծը դա որ, այսինքն ես խոսքը պարզապես ուզում եմ հիշեցնել, սիրելի հեռուստադիտողներ, Պետրոսը ժողովրդական երգիչ նախագծի երրորդ եթերաշրջանի հաղթողն է, այսպես։ Եվ Պետրոս ջան, բայց մինչ այդ երևի այդ ուղին ոնց էր, առհասարակ ոնց իմացար, ոնց գնացիր, ոնց ընտրեցին։ Մինչ այդ ես շատ տեղերում եմ երգել։ Ահա։ Ու առաջին նախագիծը որ եղավ, Ահա։ ես այդտեղ փոքր էի տարիքով։ Հա, բայց գնացիր մասնակցեցիր, Չէ, տեսա այդ ժամանակ։ Տարիներ անցավ, ուզում էի, փոքր էի, բայց դրանից առաջ մենք շատ ենք շրջագայել։ Ես առաջին անգամ այստեղ եղել եմ էլի Ամերիկայում, Այ դա ոնց Թուրքիայում։ է շրջագայում, այսինքն որպես Խմբեր կար այն ժամանակ, նոր անուններ խումբ կար։ Ահա, Մեքինյանենց խումբն էր, նոր անուններ խմբով էր, իմ ընկերներից շատերը կան հիմա ստեղ են էլի երաժիշտներ, իրանց խմբով Գյումրում է, Գյումրիում էր այդ խումբը, Երևանում էր այդ Երևանում էր, խումբը, ընդգրկվեցի այդ խմբի մեջ ու եկանք Լոս Անջելես համերգների։ Ու դրանից հետո տարբեր երկրներ գնացինք։ Անգամ այդ խմբով մենք Ստամբուլում ենք երգել, հայկական դպրոցում։ Միտքս ու մտածմունքս մենակ եղել է փոքր տարիքից երգել հայ երգ, ժողովրդական երգ։ Ես ոչ մի մյուս ռոք կլինի, չգիտեմ, ջազ կլինի, մյուսնի հետ բան չունեմ, բայց իմ համար միշտ Հա, քոնը հարազատ է դա, իհարկե, առաջնահերթություն մեր հայկական երգը, մեր ազգային երգը, երգել եմ այդ նախագիծը շատ էի սիրում ու առիթ ունեցա մասնակցելու։ Իսկ երկրորդ եթերաշրջանը էլի փոքր Էլի փոքր էի։ Էլի փոքր էի։ Բայց լավ, երրորդից, այսինքն երրորդից արդեն տարիքը Երրորդից արդեն կարայի մասնակցեի, այսինքն մոտ 20 տարեկան էի այդ ժամանակ, 19 տարեկան էի, նախագծին այդ ժամանակ արդեն կարայի մասնակցեի։ Այն վաղտ էլ կարայի, բայց պատրաստ չէի մասնակցելու։ Շատ բարի, այսինքն ես ուզում եմ մի քիչ ավելի վերհիշենք, հա, այդ պահերը։ Դա որ թվականն էր։ 2011։ 2010, 15 տարի առաջ։ Դու գնացիր, ընդգրկվեցիր, ասիր ես ուզում եմ մասնակցեմ եւ Գրանցվեցինք, հա, մասնակցեցինք, փուլերով անցանք, անցանք 12 հոգու մեջ, հետո ժողովրդի քվեարկությամբ հասանք մինչև վերջ։ Եվ ինչպիսի էսպես զգացմունքներ ինչպիսին էր, որ դե բնականաբար յուրաքանչյուր մրցույթ, որ մասնակցում ես, քեզ ամենաշատը տալիս է ճանաչում ու մեծ ճանապարհ ես անցնում։ Ավարտել եմ, սովորել եմ, բայց այդ ճանապարհը չես անցնում ավարտելով, սովորելով, ինչ որ անցնում ես հեռուստաընկերության մեջ, այդ մրցույթի մեջ, շփման մեջ, լավ մարդկանց հետ ես աշխատում։ Դե համենայն դեպս ես ժողովրդական երգիչ նախագծի թե հաղթողները, թե մասնակիցները լավ բավականին ուղի ունեն, այսպես շարունակում են երգել, բայց մի այդպիսի հարց, Պետրոս ջան, սովորաբար միշտ ասում են, թե, նու, ֆիլմերի մասին խոսքը գնում է, երբ որ առաջինը ամենալավն է, հետո երկրորդը, երրորդը ավելի թույլ են լինում, սովորաբար, չէ, այդպիսի բան կա։ Հիմա օրինակ ձեր դեպքում ժողովրդական երգիչը 1, 2, 3։ Հիմա տես, 3 նախագծի հաղթողներն են ճանաչված, սիրված երգիչներ են, դրանում չի հարցը, բայց 4 նախագիծ է։ 4 է հələ եղել, այսինքն քեզանից հետո 4 նախագիծ է եղել։ Հա, հələ էլի է։ Բոլորը իմ ընկերներն են, բոլորի հետ համարյա ունեմ շփումը, եթե շփումն էլ հիմա չկա հեռակայա, բայց բոլորը իմ ընկերներն են, բոլորին շատ սիրում եմ, ողջունում եմ բոլորին, որ իրանք իրոք այսօր պահում են այն ինչ որ մեր ազգայինն է, մեր հայ երգն է, լավ ու վատ չկա այդ նախագծին, կամ թույլ էր, կամ ուժեղ։ Հա, նույնատիպ Առաջինը միշտ լինում է ամենաուժեղը, երկրորդը եղել է էլի լավը։ Մեր նախագիծը, դե ես մերից խոսամ, մերին գովամ, մյուսներին չի գովամ։ Մեր նախագիծը ինչով էր լավ, որ ժողովրդական երգերին մոտեցում տվեց այլ գործիքավորում։ Ահա։ Այսինքն ավելացավ բարաբան, հարվածային գործիքներ, առաջի երկրորդում չկար։ Չկար, ավելի աշուղական վիճակի մեջ էր, ավելի շատ, հետո օրկեստրային կար, նորադարձանի կար, բայց այդ էր փոփոխությունը, մյուս գործիքավորումներ էր արվում, ասենք մեծ աշխատանք ունեին այդ նախագծի մեջ Մխիթար Աքեթյան, մեկ էլ Արտեմը Խաչատուր։ Մխիթարը երգարվեստի մեջ էր, սովորեցնում էր երգելը, Արտեմը Խաչատուր գործիքավորումներ անում Գյումրեցի ու մեր նախագիծը այդ առումով էր սիրված էր, ասում եմ, ես իմ փայս խոսամ, իմ ասեմ, մենք շատ սիրուն համերգներ ենք ունեցել ու բոլոր նախագծի երեխեքով ու մինչև հիմա էլ որ ստեղ լինում են շատ համերգներ, որ մեր նախագծի երեխեքով մենք էլի մեր հին օրերը հիշում ենք, երգում ենք ու ամենակարևորը մենք միշտ երգել ենք մեր հայկական երգը։ Այո։ Գյումրեցի եմ, կրնամ պես ասեմ, գլուխ գովալու տեղ ունենք, որովհետև դա մերն է։ Այո։ Ուրիշի երգը չենք երգել, այդտեղ կրնանք գլուխ գովանք, իսկ մնացած Պետրոս ջան, իսկ որ երգն էր, այ հիշում ես այդ երգը, որը հաղթեցիր։ Վերջի 3 երգ եմ երգել վերջում։ Ահա։ Մեկը Սայաթ Նովայի Աշխարհս մե փանջարային, այսինքն ֆինալի համերգին, մեկը Աշոտի Ով Սուրբ Մայրեր, Ահա։ Մեկն էլ Հարուստերի սննգացար։ Շերամ։ Ես կարող եմ քեզ ուղղակի պարզապես խնդրել, այ վերհիշենք, քո իհարկե հայեցողությամբ, որը դու իհարկե։ Այո, ակապելլա մի փոքրիկ հատված, շատ կարճ, որից ուզես։ Հեյ վախ շերամ 40 տարի, երգեցիր միշտ սեր ու բարի, հեյ վախ շերամ 40 տարի, երգեցիր միշտ սեր ու բարի։ Ցորեն էիր դարձար գարի, էլի դու պիտի համբերես, էլի դու պիտի համբերես, ինքդ չալես, ինքդ պարես, էլի դու պիտի համբերես, էլի դու պիտի համբերես, ինքդ չալես, ինքդ պարես, ինքդ չալես, ինքդ պարես, հեյ։ Բրավո։ Շնորհակալություն։ Այդ վերջի երգն է Շերամի երգերից։ Ահա։ Լավ, 2011 թվականին փաստորեն հաղթեցիր ժողովրդական երգիչ նախագծում, իհարկե բազմաթիվ առաջարկներ եւ այլ, հա, շրջագայություն։ Դե շատ ունեինք, բայց պայմանագրերով էինք, աշխատում էինք այդ ժամանակ մենակ հեռուստաընկերության հետ։ Հեռուստաընկերության հետ եք, հա։ Շատ համերգներ ենք ունեցել։ Պետրոս ջան, այնուամենայնիվ եկավ մի ժամանակ, այդ ամենից հետո տեղափոխում Միացյալ Նահանգներ, իսկ դա արդեն քանի տարի է ստեղ։ 19 թվականից եմ մնացել ստեղ, ինչ-ինչ պատճառներով, արդեն ստեղ եմ երկար ժամանակ։ Մի քիչ արի, ես կցանկանամ մի քիչ զրուցենք այդ ժամանակահատվածի։ Դու եկել ես այստեղ, ես ուզում եմ շնորհակալություն հայտնել քեզ, դու իհարկե քո ընկերներին շնորհակալություն հայտնել, ես միանում եմ, բայց նաև քեզ եմ շնորհակալություն հայտնում, որ դու էլ ես այն մարդը, ով պահում ես հայկական երգը, տեղափոխվելով Միացյալ Նահանգներում շարունակում ես պահել եւ ստեղծագործել։ Դա շատ կարեւոր է։ Փորձում եմ։ Դժվար է իհարկե, դե ամեն ինչն է դժվար, բայց փորձում ես, այո։ Սիրում եմ այն ինչ որ հայկական է, այն ինչ որ մեր ժողովրդականն է, սիրում եմ ու փորձում եմ հնարավորինս պահել։ Ճիշտ է, հեռանալով հայրենիքից մի քիչ կտրվում ես մշակույթից, ստեղի առօրյան քեզ մի քիչ ուրիշ բան է, բայց էլի փորձում ես, եթե մեջդ կա, սիրում ես, էլի հնարավորինս փորձում ես պահել։ Այո, դե ամենայն դեպս, բայց պահանջարկը էլի նույն մեր հայկական երաժշտության այստեղ կա, չէ՞, այնուամենայնիվ։ Կա, որով հիմա մի քիչ փոխվել է ոչ թե պահանջարկի առումով, այլ հասանելիության առումով, որովհետև շատ է, YouTube-ն է, Instagram-ն է, շատ ավելի մատչելի է դարձել։ Առաջ այդքան շատ չէին մարդիկ նայում, ավելի կարոտը շատ էր։ Համերգային վիճակի մասին է խոսքը, բայց էլի բնականաբար կա, սիրողը կա, մեծ հայություն ունենք ստեղ ու մարդիկ կան, որ հենց այդ են սիրում, չեն սիրում այն շեղումը դեպի այն կողմ։ Ու լինում են գեղեցիկ համերգներ են լինում ստեղ, հրավերքներ լինում են, մարդիկ սիրում են, լսում են։ Պետրոս ջան, ի դեպ խոսեցիր YouTube եւ տարբեր սոցիալական ցանցեր, այ ինչպես ես դրան վերաբերում, ես որքան, գուցե ես սխալվում եմ, ինձ կուղես, եթե ես սխալվում եմ, այդքան էլ դու ակտիվ չես սոցիալական ցանցերում, հա, ես նկատեցի դա, ինչն է պատճառը, մի կողմ ես ի դեպ շատ ողջունում եմ, որ մարդիկ քիչ են այդ սոցիալական։ Ես ժամանակին էլ որ նոր Facebook-ը բացեցի, ես իր այդքան իրան չէի այդքան տեղ տալի, ինչ առումով, դե հա ինքը պետք է քեզ, եթե դու երգիչ ես, ընդեղով այսօր շա, ամեն ինչ ընդեղի վրա է, փոխվել է։ Ուղղակի ես ավելի հանգիստ եմ, չեմ սիրում այդքան անընդհատ այդ Չեմ ուզում, այդ թեմային չեմ ուզում անդրադառնալ, ես մի քիչ կոպիտ եմ արտահայտվում, շատ բաներ կա, որ մարդկանց յանի հետաքրքիր չի, այսօր չես զարմացնի ոչ մեկի ոչ մի բանով, ուղղակի զուտ ռեկլամների համար, ինչ-որ մի բան տեղյակ պահելու համար կարաս օգտագործես, բայց ես այդքան շատ ակտիվ չեմ, իմ ունեցած սայթերն էլ փակ է, ինձ իմ ընկերներն են մենակ հետևում, ես էլ իմը ում ուզում եմ, մի քանի ուղղակի զուտ չեմ, չէ, գիտես, ես քեզ հետ որոշակի առումով համամիտ եմ, ուղղակի դե որպես դու երգիչ եւ որպես հանրային մարդ, դա հարթակ է, որով դու եւս մի հարթակ, որով շփվում ես քո։ Շփվում ես, հա, բայց այդքան շատ չեմ ես, ոչ շատ մտնում եմ, ոչ շատ այդքան իրան օգտագործում եմ։ Հա, բնականաբար օգնում է շատ համերգներ, պոստեր բան արվում է, դրանով արվում է, բայց չեմ սիրում։ Հա, նկատեցի դրանով որ շատ զբաղվել չեմ սիրում։ Այսօր էդ է, բայց ես այդքան չեմ սիրում զբաղվել այդ։ Գիտես ինչի, ուղղակի տես, հիմա դու համենայն դեպս դե ժամանակին 2011 թվականին, հա, ներկայանալով հեռուստա նախագծում, դե այն ժամանակ հեռուստատեսությունն էր իհարկե հիմնականը, չէ, գիտենք բոլորս։ Հիմա շատ շատերը հայ քո ասածով մի հատ կարող են հոп վերցնեն հեռախոսը ինչ որ բան երգեն, YouTube-ով բան դնեն ու դառնան ավելի հայտնի։ Հենց այդ է, որ այսօր Բայց դա այնուամենայնիվ որակյալ է, թե ուղղակի չկա որակյալ, ուղղակի հայտնի դա։ Ես չէ որ պիտի քննադատեմ կամ Դե ասեմ, դու էլ որպես բայց մի արվեստի բան կարամ ասեմ, որ արդեն երբ որ մի բանը շատանում է, սաղանում են մի բանը, արդեն լավն ու վատը խառնվում է իրար։ Դու այսօր ինչին շատ են տեղ տալի, շատ են լսում, մարդկանց թվում է թե էդ է լավը։ Լավը այն է, քո հայերենն է, լավը այդ մշակույթ ասածը, որ ասում են այսօր, հայկական երգեր ունենք, լավը մեր հայեցին է, որը հայերեն է արվում, էդ է իմ համար լավը։ Ես էլ ինքս հետևում եմ, նայում եմ, ես էլ եմ տեսնում եմ ինչ է կատարվում, ողջունում եմ ովքեր որ հայեցի լավ բաներ են անում։ Հա, լիցի դենց։ Դե կարող է, հա, օրինակ, չգիտեմ, Բան չեմ կարող է անում։ 100-ից մի հոգի, երկու հոգի Հա, բայց լավ այսօր սաղ երգող են, լսող չկա, վատը էդ է։ Դե Դե արի ճիշտը ես հիշեցի, խոսանք, հա։ որովհետև այո, դե տենց բոլորը երգող են, բոլորը ռեժիսորներ են, բոլորը սցենարիստ են, բոլորը դերասաններ են, չէ, ճիշտ ես, բոլորը բոլոր են։ Դե չէ, դերասանները, Չէ, ընդհանրապես որ դու ասիր ասպարեզ, բոլորը Դե հա, բայց բոլորը սխալ է, բոլոր են։ այսօր մտնում ես, սաղ երգող են ասում, դիմավորեք այն բանը ասա, ճանաչված, սիրված, բայց ոչ մեկ չի ճանաչում, յանի ճանաչված սիրվածը ո՞րն է, հա։ Instagram-ով հայտնի TikTok, ես ընդհանրապես TikTok չունեմ, չգիտեմ TikTok-ն ինչ է։ YouTube-ի ալիք էլ, ասենք, չգիտեմ, Instagram, Facebook ունեմ, բայց այդքան շատ չեմ, չգիտեմ, շատ չեմ մտնում, ինչ Բայց տես, հիմա լավ, այստեղ բնականաբար իհարկե տարբեր առիթներ են լինում, տարբեր տեղեր բնականաբար երգում ես, շարունակում ես երգել, հասկանալ է, բայց այդ դա չի խանգարում քո ոչ շատ ակտիվ լինելը, քեզ հետ գուցե կապ հաստատելու հրավերքները, դա չի խանգարում, այդ թե Չէ, որ միևնույն է ուզում դու են, ունես, դե կա, որ ուզենան կգտնեն։ Կգտնում են, Հա։ Instagram-ով գրում են, եթե առիթներ լինում են, զանգելով աստեղ մենք մեր ժողովուրդը մեկը մեկի հետ որ ուզենա խոսական մեկին մի տեղ կանչի երգի, Այո, 5 րոպեվա մեջ համարը դիմանում են, այդ խնդիրը չկա այսօր, այն էլ ստեղ, այն էլ հիմա։ Օգնում է բնականաբար, բայց չէ, եթե ուզում են լինում։ Այսինքն դու ունես քո պահանջարկը, ունես այդ հրավերքները, ինչքան կա, Լինում այդ են բավարարում։ համերգների էլ Հա, ալնում, առիթների էլ Այո, ալնում, լինում է այդ ասենք, ամենը։ համերգային վիճակները գիտես, ստեղ ուրիշ ձև է։ Առիթներն էլ այսօր ստեղի առիթ ասածները դե Ես ի դեպ ուզում եմ, այո, խոսեցիր համերգին, առանձնահատուկ ողջույններս, ներկա գտնվեցի մեր շատ լավ ընկերոջ Գևորգի Չակմանյան, հա, Քանթեղ խմբի, այո, եւ որտեղ դու նույնպես երգեցիր եւ հրաշալի երգ էր, հրաշալի կատարում էր, բրավո։ Շնորհակալ եմ։ Այ այդ նվագակցությունը, այդ մոտեցումը, հիմա շատերի մոտ տենդենց կա, թե ժողովրդական երգը դե հին է արդեն, նոր բան է Չէ, պետք, դե, բան գիտես ինչ կա։ Հենց այդ է մերը։ Մենք ինչքան էլ ուզենանք առաջ եթանք, դե ժամանակները փոխվում է, օքեյ, մշակույթը այն է քո ինչ որ դու ունես, այն ինչ որ քեզ տվել են մեծերից եկել է։ Եթե դա դու կարողանում ես նորովի ներկայացնես ու պահես, լսեցիր այդ օրը նվագակցություն կար։ Ինչ հնչողություն կար այդ նվագակցությունը։ Էդ է մերը։ Մի կուզեք սիրեք, կուզեք չեք սիրի, էդ է մերը։ Կուզեք ընդունեք, կուզեք մի ընդունեք, որտեվ էդ է։ Այո։ Հայեցի է։ Շատ լավ։ Պետրոս ջան, մենք կզրուցենք քիչ ուշ, ես անպայման ուզում եմ խոսենք, որովհետև կան այսպես նախագծեր, մտքեր, որոնք պետք է իրականացնել, մտածություն։ Քիչ ուշ իհարկե կխոսենք այդ ամենի մասին։ Հիմա կցանկանամ, որպեսզի մենք անցնենք մեր հաղորդման երկրորդ էջին։ Երկրորդ էջ իրենից ներկայացնում եմ մի փոքրիկ խաղ միասին, այսպես ավելի երևի զվարճալի, ավելի հումորային տեսքով մենք միասին երեք հատ տարբեր երգերի հատվածներ ենք լսելու կարճ։ Երգը ընդհատվելու է, ես քեզ 4 տարբերակ ասելու եմ, որից մեկը լինելու է ճիշտ, երեքը սխալ։ Մենք միասին կփորձենք ընտրել։ Ի դեպ, ժողովրդական երգի մասին խոսելիս դու օրինակ մի քիչ կարող է ոչ այդքան ճիշտ հարցս, բայց այդ ժողովրդական ոճի երգեր գրում ես ինքդ օրինակ, այսպես, չէ, չէ, ինքը, ես կարող եմ մի քիչ, այո, կարող է մի քիչ սխալ հնչեցրեցի հարցը, բայց այ այդ ինչ որ քեզնից գա մեկ էլ սենց գրես ինչ որ մի բան երգես, չէ։ Չէ, չէ։ Շատ անկեղծ պատասխանեց Պետրոս։ Այ պետք է անկեղծ լինել։ Ժողովրդական երգը ինքը բարդ է, հեշտ չի։ Ասենք Սայաթ Նովայից, Շերամից ու ասենք Աշոտից հետո ինչ գրես։ Կարաս գրես, չի բռնի, էլի չի։ Դե չէ, քո համար գրես, այ ես գրեցի։ Չէ, կարամ գրեմ, բայց այսօրվա AI-ով երգերի նման մի բան պետք է։ AI, ես այն օրը, հա, ի դեպ, ասիր, այդ AI-ը, դա էլ ես մի վերջերս մի տեղ էի, մեկ էլ այսպես ցույց տրվեց ընդհանուր երաժշտական ֆիլմեր։ Այսինքն բոլորը ստեղծված էր այդ AI-ով։ Եվ ինձ այդ տղան, հա, երիտասարդը ասաց, Արմեն ջան, ասում է, այսօր ոչ մի երաժիշտ, երգիչ այն AI-ի նման չի կարող էս անել։ Այդ ինչ է նշանակում։ Այսինքն վաղը մյուս օր կարող է երգիչներն էլ չլինեն, դե բոլորը AI լինի։ Վաղը չէ, մյուս օր։ Վաղը։ Հիմա այսօր։ Այսօր։ Բայց ոնց պիտի լինի, լավ։ Այդ դեպքում նայեք, այսինքն յուրաքանչյուր մարդ, ներողություն ընդհատում, յուրաքանչյուր մարդ, ով ընդհանրապես երգի հետ կապ չունի, ինքը AI-ով ինչ որ տալիս է ծրագիրը, մեկ է դառնում է տենց։ Այդքան էլ չէի ասի, որ կապ չունի, այնտեղ կա որակով ու կա անորակ, բաներ կա, որ շատ սիրուն է արվում, գործիքավորումներ կա, հա, այսօր այնտեղ այնքան է զարգացած, որ այնտեղ կարան ունենց երգ հավաքեն, որ դու լսում ես, այդ մարդը գոյություն չունի, բայց ասենք շատ սիրուն, ասենք սարքած է, լսում են, հիմա շատերը լսում են։ Մի ընդունենք, մենք չընդունենք, լսում են, բայց այդ օրկեստրային այդ գործիքավորումներով, ասենք, ժիվոյ վիճակը միշտ խիա սիրվե, թե օրկեստրի առում, թե հենց այդ ապրեցրել է, որովհետև դա բարձր է ավելի։ Չէ՞, այսօրվա այս, հա, հիմա շատ տեղերում մինուսով կեքով բան, ասենք, երգում ես, հա, նորմալ հավաքած բաներ է, բայց ժամանակները փոխվում է։ Փոխվում է ու այսօր ռոբոտացումը Բայց այդ դեպքում ինչ կարող է մի օր ուղղակի հոп, մեկ է տեսնենք, որ մեկ է տեսնենք չլինի պահանջարկը, չլսեմ, որտեվ այնի ավելի, դրա համար եմ ասում, այդ սայթերի մեջ ավելի շատ բան են այսօր մարդիկ տենում, անընդհատ ասում է մեկին, որ մի բանը մի քանի անգամ ասում ես, դու լավն ես, դու լավն ես, դու լավն ես, այդ մեկին թվում է, թե ինքը իրոք լավն է։ Մե նույն բանն է, այս երգը, որ մի քանի անգամ դնում ես, լսում են, լսում են, իրանք գիտեն էդի լավն է։ Դե համենայն դեպս, իհարկե ողջունել է, նա նոր է, բայց այնուամենայնիվ ես կարծում եմ, մեր, այո, մերը, այնուամենայնիվ բնականը մնում է բնական, այսինքն մարդը վերջապես այդ AI-ն էլ օդից չի ստեղծվել, մարդը է ստեղծել, այսինքն մարդն է միևնույնն է առաջնահերթ, քան թե դա այդ բոլոր ռոբոտիզացիան, դրա համար ես կարծում եմ պետք է լինի բնականը։ Դե ինչը բնական է, այդ արդեն սիրուն է, ականջին լսվող է, Աստծու փառք, այնքան սիրուն երգողներ ունենք, այնքան սիրուն երգիչներ ունենք, այդ ամեն ինչը շատ սիրուն է, երբ որ արվում է կենդանի նվագակցությամբ։ Պետք է ուշադրություն դարձնենք, պետք է ավելի ուշադրություն դարձնենք, պետք է ներկայացնենք այդ ամենը, այդ ինչ որ դուք անում եք, դու անում ես, հասկանում ես, քո նման մնացած մարդիկ։ Գիտեք, իմ համար թատրոնը, մեկ էլ բեմից երգելը ամենակարևոր բանն է։ Այսօր շատ քիչ են գնում թե թատրոն, թե մշակութային համերգների։ Այդ կուլտուրան ամենասիրունն է, երբ որ երգիչը բեմից է ներկայանում, հանդիսատեսն էլ նստած դիտում է։ Դա նոր չի, դա եկած մի բան է, որը տենց եղել է, ու եթե այդ կարանան պահեն այդ չափ հանդիսատես, ամենագեղեցիկ զգացողությունն է։ Բոլոր երգիչները իմ հետ համամիտ են, որ ամենալավ տեղը, որտեղ դու կարաս երգես ու քեզ զգաս որպես, դա բեմն է, վերջացավ։ Այո, այսօր շատ սիրուն ծրագրեր կան։ Ես ինքս գնում եմ, լսում եմ ռեստորանային, բայց նույնը չի իմ համար։ նույնը չի։ Դե հետո օրինակ որ դահլիճում նստեցին մարդիկ, շատ ճիշտ ես ասում, այդ բեմով որ դա AI չես բան տենել, այսինքն դա բնական է։ Արվում է, ովքեր անում են, ես ողջունում եմ, որովհետև այդ մեզ մի հատ մեծ մշակույթ են թողել մեր մեծերը, որ մենք կարանանք դրա 15-20%-ն էլ շարունակենք պահել, հալալ է այն բոլոր մարդկանց, ովքեր որ այդ պահում են։ Եթե համերգ անպայման նվագակցությամբ ժող գործիքների մեր հայերի, ինչու՞ չէ, այստեղ այնքան մեծ այսօր սաղ ստեղ են, այնքան լավ երաժիշտներ կան, ուղղակի ժամանակա տարա, գումարի է դա կապված շատերը, հետո իրանց այդ չի բերում են ինչ որ իրանք սպասելիք ունեն, չեն անում այդքան բան։ Շատ լավ, լավ, անցնենք, հա, մեր խաղին այդ դեպքում, Պետրոս ջան։ Դե, ուրեմն երեք երգ լսում ենք, առաջին հատվածը լսում ենք, հետո 4 տարբերակ քեզ կասեմ, փորձում ենք ընտրել։ Լավ։ Եվ այսպես, սիրելի հեռուստադիտողներ, Պետրոս Պետրոսյան հետ անցնում ենք մեր խաղին, մեր դուք էլ իհարկե ակտիվ մասնակցեք, փորձեք գուշակել, դե, իսկ մենք լսենք առաջին երգի հատվածը, խնդրեմ։ Հեռու ես դու, հեռու ես դու, սպասում եմ քեզ ճանապարհին։ Գիշեր է արդեն, ես քեզ եմ փնտրում, միթե մոռացել ես։ Տես ինքը գնաց, քեզ եմ փնտրում, միթե մոռացել ես, հիմա շարունակ։ Երևի հերիք է, էս կա, շատ սիրուն երգ է։ Շատ սիրուն է, բա շարունակությունն է։ Նայ, միթե մոռացել ես, հիմա շարունակությունը։ Միթե մոռացել ես, որ քեզ եմ սիրում, առաջին տարբերակը։ Միթե մոռացել ես, դու ինձ չես հիշում։ Միթե մոռացել ես, որ մի բարձին ենք ծերանում, եւ չորրորդ տարբերակը, միթե մոռացել ես, հո դու հիմար չես, 2 ժամա քեզ եմ սպասում։ Ես այդ ամենավերջինը Վերջինը չէ։ Բայց ասեմ քեզ, մեզ մոտ այսպես շատ տարօրինակ իհարկե պատասխաններ լինում են, դե ստացվում է այդպես, բայց համեն դեպս դու այնուամենայնիվ պետքա ճիշտ ընտրես։ Ես իհարկե դեմ չեմ ի վերջինի, որովհետև միթե մոռացել ես, շատ տրամաբանական է, մարդը օրինակ սպասում է 2 ժամ, հետո չգա այդ մարդը, զանգը տալիս, ասում է, դու հիմար չես, 2 երգը ժամա որ քեզ եմ լսում սպասում։ ես, վերջը ավելի լավ է էդի։ Ավելի լավ է այդ լինի։ Մի հատ տարբերակներ Որ քեզ եմ սիրում, այսինքն միթե մոռացել ես, հետո շարունակությունը։ Որ քեզ եմ սիրում, դու ինձ չես հիշում, որ մի բարձին ենք ծերանում, հո դու հիմար չես, 2 ժամի քեզ եմ սպասում, այլանդակ։ Տարբերակ առաջին, բայց Որ քեզ եմ սիրում։ Հա, բայց իմ սրտով վերջինն է։ Հա, դե այս որ մի բարձին ենք ծերանում, էդ էլ է, չէ՞, որ միթե մոռացել ես, որ մի բարձին ենք ծերանում։ Որ քեզ եմ սիրում, դա ես ընտրում։ Դու ինձ չես հիշում, չես ընտրում։ Ես չգիտեմ ճիշտ տարբերակն, ես մի նայ, Դե որովհետև ես դե որ ասեցիր, արդեն գցեցիր ինձի։ Դե այտենց որ նայես, չգիտեմ, օրինակ։ Դե պիտի երգը մի հատ էլ լսեմ ուրեմն։ Շատ բարդ է։ Խնդրեմ, եթե կարելի է առաջին երգը նորից հատվածը լսենք, որպեսզի Պետրոսը ամբողջությամբ գրավի այս երգը իր ուշադրությունը։ Հեռու ես դու, սպասում եմ քեզ ճանապարհին։ Ուշ գիշեր է արդեն, ես քեզ եմ փնտրում, միթե մոռացել ես։ Քեզ եմ սիրում, Միթե մոռացել ես, որ քեզ եմ սիրում։ Հա, գոնե էդի էլի please։ Շատ լավ։ Միթե մոռացել ես։ Հա, բայց ես ուր դուց ես գտես։ Սա հատուկ երգում Հատուկ որ իմ համար է, մեզ, որպեսի, այո, այո, որպեսի մեր սիրելի հյուրերը վայելեն։ Ապրես։ Միթե շնորհակալ եմ։ Մի չէ, իրաց շնորհակալություն եմ։ Միթե մոռացել ես, որ քեզ եմ սիրում։ Այս տարբերակը ընտրեց Պետրոսը, լսենք ճիշտ տարբերակը եւ արդեն անցնենք երկրորդ երգի հատվածին։ Խնդրեմ։ Ուշ գիշեր է արդեն, Էլի եկա։ ես քեզ եմ փնտրում, միթե մոռացել ես, դու ինչ ես հիշում, Էլ ավելի։ Հավատա դեռ կգա։ Ես չէի ուզում դες։ Մի փոքրիկ սխալվեցինք։ Կրվա։ Չէ, չես կրվել, երկու հատ կա։ Հələ որ 1-0 է։ Բայց Դեռ 1-0, հետո 1-1, 2-1։ Այն մյուս երգերն էլ է իր երգած։ Ոչ, արդեն ամբողջությամբ այլ երգեր են, լավ է։ էլի շատ հետաքրքիր, շատ գրավիչ եւ բայց ուրիշ։ Գրավիչ։ 1-0 առայժմ, սիրելի հեռուստադիտողներ, պարտվում ենք Պետրոսի հետ միասին եւ լսենք երկրորդ երգի տարբերակը, խնդրեմ։ Գարնան մի վառ առավոտ, լուսաբաց է արևոտ, ես մի ծաղիկ իմ բույրով, Տես, ուզում եմ մոտդ գալ, չգիտեմ ինչ, ու սիրող իմ սիրտը, այդ շատ կարևոր է, վերջերում։ Ու սիրող իմ սիրտը, առաջինը, յար քեզ նվեր տամ, ու սիրող իմ սիրտը սիրելով քեզ տամ, ու սիրող իմ սիրտը պարտքով մինչև վաղը տամ, և ու սիրող իմ սիրտը հանեմ գլխիդ տամ։ Այս օրինակ տարբերակ, հանեմ ու գլխիդ տամ։ Ես շատ, ես զարմացած եմ, ես ինչ Բայց հաշվի առնելով, այո, սիրող իմ սիրտը, յար քեզ նվեր տամ, սիրելով քեզ տամ, պարտքով մինչև վաղը տամ, հանեմ գլխիդ տամ։ Ինձ պրոստ տամ չկա։ Չէ, դե տենց, հենց այդպես տամ հետաքրքիր չի լինում։ Ու սիրող իմ սիրտը տամ, ինքը մի քիչ կարճ կլինի։ Երևի տարբերակ առաջի, երկրորդի վրա եմ։ Գիտես, ռոմանտիկա չի լինի, էլի ուղղակի հանեմ սիրտս տամ, ինչ, տես, այստեղ հասնեմ, հանեմ գլխիդ տամ, ինքը միանգամից գործողություն ա մտնում։ Չէ, շատ, ես հալալ է, բայց ես երգերը, որ ուզեիր, Այո։ Սա, այո։ Դաժե կարելի է այս երգերը մենամերգի նկատի ունենալ։ Այո, ես կարծում եմ կարելի է իհարկե ժողովրդական որպես երգեր երգել, հետաքրքիր գործիք։ Տարբերակ առաջինի ու երկրորդի մեջ եմ մտածում։ Յար քեզ նվեր տամ կամ սիրելով քեզ տամ։ Յար քեզ նվեր տամ։ Ու սիրող իմ սիրտը յար քեզ նվեր տամ։ Հա, գոնե։ Իսկ ինչու ոչ սիրելով քեզ տամ։ Պես, հա։ Ու սիրող իմ սիրտը յար քեզ նվեր տամ, սիրելով քեզ տամ։ Լավ, սիրելով քեզ տամ։ Չէ, դե ես չգիտեմ, կարող լինի, բայց կարող է ու սիրողին յար քեզ նվեր տամ, սիրելով, կարող է յարը լինի, ես չգիտեմ։ Տարբերակ առաջին, թող Յար քեզ նվեր տամ։ Հա։ Ու սիրող իմ սիրտը յար քեզ նվեր տամ, այս տարբերակ ընտրեց Պետրոսը, լսենք ճիշտ տարբերակը և արդեն երրորդ եզրափակիչ երգին կհասնենք, խնդրեմ։ Կուզենամ մոտդ գամ, շուրթերիդ համբույր տամ, ու սիրող իմ սիրտը յար քեզ նվեր տամ։ Օ, տես, քիչ-քիչ, Այո, արդեն քիչ-քիչ, այո, այս երգերը ոչ, արդեն դու սկսում ես տիրապետել ոչ ժողովրդական երգերը։ Չէ, արդեն դու գրեցիր, արդեն դու գրեցիր, ի դեպ, ոչ ժողովրդական երգ։ Դա շատ կարևոր էր։ Պետրոս ջան, մեկ-մեկ։ Այ հիմա վերջի երրորդ եզրափակիչ երգն է, հիմա պետքա փորձենք հաղթել կամ պարտվել։ Կամ պարտվել։ Խնդրեմ, երրորդ երգի հատվածը լսենք միասին։ Բացվում է լույսն առավոտյան։ Գիտեմ։ Գիտես ես։ Իմ սիրուն մոնջա, այրում ես արևի նման, յարիս պես չկար աննման։ Բացվում է լույսն առավոտյան, ճամփիդ եմ նայում սիրուն մոնջա, այրում ես արևի նման, յարիս պես չկար աննման։ Հույս եմ բերել, հույս եմ բերել։ Ներողություն, հույս եմ բերել, լույս եմ բերել։ Սեր եմ բերել, սեր եմ բերել։ Կաթ եմ բերել, կաթ եմ բերել։ Փող եմ բերել, փող եմ բերել։ Դե, այս ժամանակներում ճիշտը փողը կլներ։ Այո։ Որ բերեր։ Կաթն էլ, ինչի օրինակ են, որ գալիս է, բանը, գառնուկների մոտ։ Սիրուն, սիրուն, կաթ եմ բերել ձեզ, հիշում ես, խաբելով, դա էլ կարա լինի, երեխեք ասում են, չէ, կաթ չենք ուզում, փող ենք ուզում։ Ես գիտեմ։ Գիտես։ Գիտեմ, սեր եմ բերել, սեր եմ, հույս չէ։ Չէ, չէ, ես գիտեմ, ոնց էս երգ լսել ենք մեր ջահել տարիներին։ Ահա, Արգաշին Ասադերյան ողջուններս։ Սեր եմ բերել, սեր եմ բերել, այս տարբերակը, իհարկե, դժվար երկու փորձություններից է։ Առաջ երկուսը շատ լավն է։ Բայց դու շատ, այսպես, շատ լավ դուրս եկար այդ փորձություններից։ Համենայն դեպս, սեր եմ բերել, սեր եմ բերել, լսենք ճիշտ տարբերակը և շարժվենք առաջ։ Այրում ես արևի նման, յարիս պես չկար աննման։ Սեր եմ բերել, սեր եմ Այո, այ այսպես, առանց որևէ օգնության Պետրոսը հաղթեց, Պետրոս ջան, բրավո։ Շնորհակալ եմ։ Այո։ Մերսի շատ լավ խաղի համար, շատ լավ էմոցիաներ տվեցի, Շնորհակալ եմ նույնպես քեզ շատ ակտիվ ու հետաքրքիր մասնակցության համար մեր խաղին։ Շարունակենք։ Պետրոս ջան, դե մինչ իհարկե, խոսենք հաղորդման վերջում իհարկե մի փոքրիկ քեզ խնդրանքով կդիմենք երգի հետ կապված, բայց հիմա ուզում եմ մի քիչ զրուցենք, Մենք խոսում ենք, զրուցում ենք հաղորդումից առաջ եւ կա մտքեր նախագիծ, հա, նախագծեր մենահամերգի։ Կխնդրեմ մի քիչ մանրամասնես, երբ է պլանավորում, ինչ մտքեր կան, ինչպես եւ ոնց։ Եկող տարվա մեջ եմ ցանկանում մենահամերգ, ոչ շատ մեծ չափսերի, ինքը ժողովրդական, հայկական, հայեցիկ, հայկական գործիքներով։ Դրա մասին եմ ուզում ասեմ, որ անպայման լինելու է մի հատ հայեցի հայկական, տարբերվող ինչ որ մի բան։ Հաջորդ տարի դե համենայն դեպս մենք իհարկե առիթ կունենանք անպայման խոսելու, զրուցելու, նպատակ կա անպայման։ Ես կարծում եմ առհասարակ կոլորիտային ինչ որ մի բան արվի, որը շատ չեմ բացի շատ փակագծերը, բայց հայկական, հայեցի, Գյումրվա, ասենք, սիրուն։ Համենայն դեպս ես կարծում եմ, ես ուզում եմ, ես միանշանակ միշտ այսպեսի լավ նախագծերը ողջունում եմ, որովհետև այն ինչ որ կապված է մեր հայկական ժողովրդական երգերի հետ, այն ինչ որ իրոք մերն է, դա առանձնահատուկ իհարկե գովելի է եւ առանձնահատուկ կարծում եմ պետք է դրա մասին խոսել։ Դրա համար իհարկե քեզ հաջողություն ենք մաղթում եւ այսպես անպայման դեռ կհանդիպենք այդ շրջանակներում։ Եվ Պետրոս ջան, մեր հաղորդման ավարտին իհարկե մի փոքրիկ խնդրանք, որը մեր բոլոր հյուրերին իհարկե մենք խնդրում ենք, բնականաբար խոսեցինք այսքան հայկական ժողովրդական երգի մասին եւ ոնց քեզ կարող ենք թողնել քո մի հատ գեղեցիկ երգը չլսելով։ Սիրով, մեծ սիրով։ Եվ խնդրեմ, որ երգը մենք միասին կլսենք այսօր։ Ենք ճիշտն ասած այսպես մտածում ենք, իհարկե բազմաթիվ երգեր կան քո երգացանկում հրաշալի, բայց մի շատ լավ երգ կար, որը կարծեմ կապված է յարի բարակ Յար քո բարակ բոյին մեռնեմ։ Յար քո բարակ բոյին մեռնեմ։ Կարծում եմ երգ, որը շատ սիրված է, քո կատարմամբ էլ ավելի։ Ես խնդրում եմ դու պատրաստվես, սիրելի հեռուստադիտողներ, մինչ Պետրոսը պատրաստվում է, ես եւս մեկ անգամ ուզում եմ շնորհակալություն հայտնել եւ նշել մեր գործընկերոջը Armenian Evening նախագծի հովանավորն է, Lido Palms Resort and Spa հյուրանոցային համալիրը, որը ձեզ առաջարկում է հարմարավետ համարներ, լողավազաններ տաք հանքային ջրով եւ բոլոր հարմարությունները լիարժեք լավ հանգիստը վայելելու համար, այնպես որ այցելեք այս առողջարանը եւ վայելեք ձեր հանգիստը։ Հեռախոսահամարն է 760 329 60 33։ Պետրոս ջան, պատրաստ ենք։ Իհարկե։ Եվ այսպես, սիրելի հեռուստադիտողներ, հատկապես նրանք, ովքեր ունեն բարակ բոյով, չէ, բարակ բոյով, բարակ բոյով, յար քո բարակ բոյին մեռնեմ։ Բարակ, այո, չէ, յար քո բարակ բոյին մեռնեմ։ Ովքեր բարակ բոյով յարեր ունեն, այսպես բոլոր նրանց է նվիրում եւ առհասարակ բոլորին։ Չէ, դու կասեիր քեզ կառնեմ։ Բա, գնացինք։ Պետրոս Պետրոսյան, սիրելի հեռուստադիտողներ, հենց այս պահին Armenian Evening ուղիղ եթեր, լսենք եւ վայելենք այս հրաշալի ժողովրդական երգը տաղանդաշատ Պետրոս Պետրոսյանի կատարմամբ։ Խնդրեմ։ ես սարուծոր, միակ որոտեմ ու ջուր, բերեմ քեզի կարմիր խնձոր, քեզի բերեմ սառը ջուր, բերեմ քեզի կարմիր սոներ, քեզի բերեմ շոներ խազ, որ դու հագնես երթանք շոներ, խնձի համով պակնտաս։ Ես մին ուճար, դու մին ուճար, երբ որ աշուն կամարով, կպսակվենք մենք անպատճառ անուշ երգով ու տաղով, բերեմ քեզի կարմիր սոներ, քեզի բերեմ շոներ խազ, որ դու հագնես երթանք շոներ, ընձի համով պակնտաս։ Յար քու բարակ բոյին մեռնել, չէ դու կասեիր քեզ կառնել։ Շնորհակալություն, շնորհակալություն Պետրոս ջան, անչափ շնորհակալ եմ Ես էլ քեզ։ քեզանից եմ շատ շնորհակալ ես Իրոք գեղեցիկ հրաշալի եթերի երեկո, համար, հրաշալի ապրես շատ։ կատարում։ Ես Մեծ մաղթում, սիրով։ շնորհակալ եմ։ Մաղթում եմ իհարկե հաջողություններ քեզ, նորանոր բեմեր, քո հաջողությունը իհարկե նախագծին, որը պատրաստում ես մենահամերգին, եւ կարծում եմ իհարկե առիթներ կունենանք հանդիպելու։ Շնորհակալություն եւս մեկ անգամ քեզ այդ Անպայման։ գործը, որ դու անում ես, նաեւ շատ կարեւոր է։ Շնորհակալ եմ նաև քեզ, քեզ անխափան եթեր, շատ ուրախ էի, որ ներկա էի այստեղ, ողջունում եմ բոլոր անձնակազմին, կուզենամ կանաչ եթեր միշտ ունենաք։ Աստված Շնորհակալ եմ, պահապան անչափ։ բոլորին։ Շնորհակալ եմ, Պետրոս ջան։ Սիրելի հեռուստադիտողներ, մենք կհանդիպենք անպայման իհարկե MJ հեռուստաընկերության եթերում հինգշաբթի ժամը 22:30։ Իսկ այսօր այսքանը, այս բարձր տրամադրությամբ ավարտում ենք։ Առողջ եղեք։ Նախագծի հովանավոր Lido Palms Resort and Spa։ Lido Palms Resort and Spa առողջարան։ Հանքային տաք բուժիչ ջրով բացօթյա եւ փակ լողավազաններ, ջկուզի, մերսման հատուկ սենյակ, սպա եւ անվճար կայանատեղի։ Հանքային տաք ջրով լոգանքները առողջարար են ոսկրերի ցավի, աղային կուտակումների, նյարդային խնդիրների եւ շատ այլ հիվանդությունների դեպքում։ Առողջարանը ունի 10 առանձին սենյակներ, ապահովված բարձրորակ հանգստի համար անհրաժեշտ ամեն ինչով, ներառյալ լոգարան, խոհանոց եւ գրիլ։ Շատ մոտ է խաղատներին։ Գտնվում է Desert Hot Springs-ում Palm Springs-ի հարևանությամբ։ Զանգահարեք, ամրագրեք ձեր սենյակը՝ 760 329 60 33 հեռախոսահամարով։ Հրաշալի եւ բուժիչ հանգիստը ձեզ է սպասում։